Այս ամենն ուղիղ 1 տարի առաջ էր։ Երկար տարիներ մեր երկրի մշակույթի նախարարությունը պաշտոնական այց չեր ունեցել հարևան Վրաստան։ Լուրությունը խախտվեց 2013-ի գարնանը, նախարար Հասմիկ Պողոսյանի պաշտոնական այցով։ Երկորյա հանդիպումներից ու քննարկումներից հետո համագործակցության երամյա ծրագիր մշակվեց մշակույթի տարբեր ոլորտներում համատեղ գործունեություն ծավալելու մասին։ Մեկ տարի անց Հասմիկ Պողոսյանի գլխավորությամբ հայկական պատվիրակությունը կրկին Վրաստանում է, ամփոփելու նախորդ տարի արված աշխատանքներն ու քննարկելու համագործակցության հետագա ուղիները։ Այսօր տիկին նախարարն ասաց, որ կարծես չնկատեց, ինչպես հատեց սահմանը։ Այդ ամենը շատ արագ տեղի ունեցավ։ Ես հուսով եմ, որ շուտով Կովկասում, ինչպես Եվրամիությունում, մենք կկարողանանք առանց անձնագրերի ստուգման ելք ու մուտք ունենալ, միմյանց հյուր գնալ։ Դրանում անշուշտ իրենց մեծ դերակատարումը կունենան հայկական, վրացական և առհասարակ Կովկասի բոլոր ժողովուրդների հզոր մշակույթները։ Разработали предварительный вариант укрепления церкви. Վերականգնող ճարտարապետ Անատոլի Սոլոմնիշվիլու հսկողությամբ ու անմիջական մասնակցությամբ Թբիլիսիի Սուրբ Գևորգ եկեղեցում ամրակայման ու վերականգնման աշխատանքներ են իրականացվում։ Նախագիծն այս տարեսկզբին է մշակվել շենքի վիճակի մանրազնին ուսումնասիրությունից հետո։ Это система укрепления фундаментов. Սա հիմքի ամրակայման համակարգն է ողջ շինության պարագծով, ինչպես ներսից, այնպես էլ դրսից։ Դուք կտեսնեք, որ ներսում արդեն մասամբ ավարտվել են ամրակայման աշխատանքները։ Հետագա աշխատանքներն այսպես են ընթանալու։ Հանելու ենք հատակի մակերեսը և բետոնապատելու ենք 40 սանտիմետր հաստությամբ։ Ամբողջ եկեղեցին կանգնեցնելու ենք երկաթ բետոնե սալաքարի վրա։ Դրանով կերաշխավորենք եկեղեցու դիմակայությունը ևս մի քանի 100 տարով։ Ներսի ամրակայման աշխատանքներն ավարտելուց հետո սկսվելու է եկեղեցու ամրակայումը դրսից։ Խնդիրը բարդ է, բայց ոչ անլուծելի, ասում է մասնագետը։ Ամրակայումը հատկապես օրախնդիր է գմբեթի դեպքում, նույնիսկ ոչ շատ ուժեղ երկրաշարժը կարող է ճակատագրական լինել, սակայն ինչ աշխատանքներ էլ տարվեն, վրաց մասնագետները խոստանում են, որ եկեղեցու տեսքը հնարավորինս անփոփոխ է մնալու։ Իհարկե, ամբողջությամբ չի հաջողվում, սակայն կփորձենք վերականգնել և փրկել աղյուսապատում։ Շինարարներին զուգահեռ աշխատում են նաև վերականգնող նկարիչները։ Սուրբ Գևորգ եկեղեցին հարուստ է որմնանկարներով։ Պատմությունը վկայում է, որ դրանց հիմնական մասի հեղինակը Հովդանդանյաններն են։ Կա նաև Գևորգ Պաշնջաղյանի 4 աշխատանք։ Որմնանկարների ուսումնասիրությամբ և վերականգնմամբ հայ մասնագետներն են զբաղվում։ Խումբը շատ պրոֆեսիոնալ է, և կարող եմ ասել, որ աշխատանքի հիմնական մասը արդեն վերևում արված է։ Սուրբ Գևորգ եկեղեցու վերականգնումն իրականացվում է հայ եկեղեցու բարերարների միջոցներով։ Եթե բոլոր աշխատանքները ժամանակին ու պատշաճ կատարվեն, 1 տարուց եկեղեցին կբացի իր դռները։
Իսկ թե երբ վերստինքը սկսի գործել Սուրբ Նշան եկեղեցին, ցավոք դեռ պարզ չէ։ Վերջին 2 տարիների ընթացքում այստեղ մասնակի աշխատանքներ են տարվել միայն հիմքերի ամրակայման ուղղությամբ։ Անցնող տարվա ընթացքում ողջ պարագծով ամրակայվել է, բացի շինության հարավային կողմից։ Սուրբ Նշանի ամրակայման ու վերականգնման աշխատանքների հիմնական խոչընդոտող հանգամանքը տեղի բնակչության վերաբնակեցման խնդիրն է։ Խիտ բնակեցման պատճառով որոշ տներ արդեն փակում են եկեղեցու մուտքը։ Թվականին Վրաստանը, իսկ 2009-ին Հայաստանը միացել են Եվրոպայի ճարտարապետական ժառանգության պաշտպանության մասին կոնվենցիային, որի համաձայն մասնակից երկրները ճարտարապետական ժառանգության պահպանման համար պարտավոր են ձեռնարկել բոլոր միջոցները։ Սուրբ Գևորգը և Սուրբ Նշանը Թբիլիսիի այն 5 հայկական եկեղեցների ցանկում են, որոնք առավել վատ վիճակում են գտնվում։ Այդ եզրակացությունը տվել է 2013-ին Վրաստանի Մշակույթի և Հուշարձանների Պահպանության Նախարարության նախաձեռնությամբ ստեղծված Հանձնաժողովը, Մշակույթի նախարարության, Հայ Առաքելական Եկեղեցու Վիրահայոց թեմի, Վրաց Ուղղափառ Եկեղեցու և ոչ կառավարական կազմակերպությունների ներկայացուցիչների ու փորձագետների մասնակցությամբ։ Որոշակի իհարկե առաջընթաց ունենք պատմամշակութային ժառանգության պահպանության ոլորտում, ես տեսնում եմ մեր գործընկեր կազմակերպության, մշակույթի, Վրաստանի մշակույթի նախարարության շահագրգռվածությունը այդ խնդիրները լուծելու ուղղությամբ և կարծում եմ, որ իրենք շատ ուշադիր հետևում են և իրականացնում են այն բոլոր ուրեմն առաջարկությունները հայկական կողմի, որոնք կան։ Ազդագիրը հուշում է, Թբիլիսիի Պետրոս Ադամյանի անվան պետական հայկական դրամատիկական թատրոնը շուտով պրեմիերա է ունենալու։ Սակայն ոչ թե իր, այլ Գրիբոեդովի անվան պետական ռուսական դրամատիկական թատրոնի շենքում։ Արդեն շուրջ 7 տարի է այս դահլիճում հանդիսատեսի ծափեր չեն հնչել։ Հայաստանի սահմաններից դուրս գործող միակ պետական թատրոնի շենքը հիմնանորոգման կարիք ունի։ Բեմի վերականգնելն այնքան էլ անվտանգ չէ։ Այս հաստճակերն էլ ահազանգում են ամեն րոպե սպասվող աղետի մասին։ Ցավոք սրտի, արդեն մոտ 7-րդ տարին է, որևէ լուրջ աշխատանք չի տարվում քնթի կարգավորման ուղղությամբ։ Այս այցը նախարարի ինձ թվաց, որ մի քիչ ավելի լուրջ խթան կարող է հանդիսանալ, և ես կարծում եմ, որ մոտ ժամանակում խնդիրը լուծում կստանա։ Թատրոնի հիմնանորոգման նախագիծն արդեն կա, քանի որ այն բավական մեծ է, առաջնահերթության կարգով նախ և առաջ լուծվելու է բեմական տուփի և տանիքի հարցը։ Վերջնական եզրակացությունների և որոշումների կայացմանը մասնակցելու են հայ մասնագետները։ Շուրջ 160 տարվա պատմություն ունեցող Թբիլիսիի Պետրոս Ադամյանի անվան պետական հայկական դրամատիկական թատրոնի շենքն այսօր թեև չի գործում, բայց ժամանակ առ ժամանակ թատրոնը ներկայացումներ ունենում է այլ բեմերում։ Վարձակալության վճարի պատճառով հանդիսատեսի հետ հանդիպումները սակայն հաճախ չեն լինում։ Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարի Վրաստան կատարած պաշտոնական այցի ժամանակ այդ հարցը ստացավ իր լուծումը։ Այսուհետ հայկական թատրոնը գումար չի վճարի պետական թատրոնների շենքում ներկայանալու համար։ Թատրոնի շենքային և ստեղծագործական պայմանների բարելավման շնորհիվ գուցե ակտիվանան նաև հայաստանյան թատրոնների հետ կապերը։ Օդի պես այսօր, ինչպես ոչ մի անգամ, պետք են ստեղծագործական, հատկապես ստեղծագործական կապերը Հայաստանի հետ, և ի վերջո այդ ստեղծագործական կապերը հանգեցնում են նրան, որ մարդիկ, արդեն Երևանի գործիչները սկսում են բարձրաձայնել խնդրի մասին, սկսում են արդեն նրանք խոսել, և հիմա ժամանակն այնպիսին, որքան շատ խոսենք, այնքան հարցը մի փոքր առաջ կշարժվի։ Bye.
Այսպիսի տներ կարելի էր տեսնել 18-րդ դարում Արևմտյան Վրաստանում։ Կրակին եգիպտացորենից պատրաստվող մեգրելական ավանդական ուտեստ է, որով հատուկ հյուրերին էին հյուրասիրում սև գինու հետ միասին։ 52 հեկտար մակերեսի վրա կողքի Վրաստանի բոլոր շրջանների ավանդական տներն ու կենցաղն է ներկայացված, պատմության տարբեր շրջափուլերում։ 1960 թվականին ստեղծված վրացական ազգային ճարտարապետության էթնոգրաֆիկ բացօթյա թանգարանի հիմնադիրը հայտնի ազգագրագետ Գեորգի Չիտայանը։ Այս թանգարանը Թբիլիսիից ընդամենը 3 կիլոմետր հարավ արևմուտք է գտնվում և բազմաթիվ զբոսաշրջիկների է գրավում։ Բացօթյա այս թանգարանում վերացականի կողքին արդեն նաև հայկական ներկայությունը կարելի է զգալ։ Դեռևս ժամանակավոր ցուցադրությամբ այստեղ հայկական 12 խաչքար, 2 ուղոչքար ու 1 խոյակեր տապանաքար է ներկայացված։ Խաչքարերից 6-ը ճյուղայից են, որոնք մինչև խաչքարերի դաշտի ոչնչացումը Նախիջևանից են բերվել։ Այս քարակողմ խաչքարերը ևս եզակի նմուշներ են։ Դրանք հիմնականում կրթական հաստատությունների մոտ են դրվել։ Հայաստանում այս գավազան խաչքարերից միայն 2 հատ կա։ Մեկը Տաթևում է, մյուսն է Չմիածնում։ Նախապատրաստվել է այս ցուցադրությունը նրա համար, որպեսի վաղը ըստ մեր նախնական պայմանավորվածության հայ մասնագետները նաև ուրեմն աշխատեն վրաց մասնագետների հետ ցուցադրման հայացակարգի վրա, այսինքն արդեն մշտական ցուցադրման հայացակարգի վրա։ Մի գիշերվա պալատ։ Այս անունով են տեղացիները կնքել այս շինությունը, որն իր տեսքով առանձնանում է շրջակա կառույցներից։ Այն ավելի քան 100 տարի առաջ է կառուցվել։ Արքայազն Կոնստանտին Պետրովիչ Օլդենբուրգսկին պալատն իր սիրելիի վրաց իշխանուհի Ագրաֆինա Դադյանիի համար է կառուցել, որտեղ էլ ամուսնացել ու 6 երեխային ունեցել։ Այդ օրվանից շատ ժամանակ է անցել, բայց մի գիշերվա պալատը մինչ օրս կանգուն է, պահպանելով օտարերկրյա արքայազնի և վրաց իշխանուհու մեծ սիրո պատմությունը։ (1989) թվականից այստեղ գործում է Վրաստանի թատրոնի, երաժշտության, կինոյի և խորեոգրաֆիայի պետական թանգարանը։ Այստեղ կարելի է տեսնել վրացական արվեստի ողջ պատմությունը։ Սա վրացական թատրոնի առաջին աֆիշն է, մետաքսի վրա արված։ Սա էլ թատրոնի վարագույրի գծանկարը։ Այստեղ կան նաև համաշխարային արվեստին վերաբերող արժեքավոր նմուշներ։ Օրինակ այս եզակի ձեռագրերը։ Սա Շտրաուսինն է, սա էլ Չայկովսկուն է։ Այս ռոյալի վրա էլ գրվել է հայտնի Թբիլիսո երգը։ Ահա այսպիսին է եղել պալատը մինչև նորոգումը։ Իսկ նորոգումից հետո թեև ամեն ինչ կարգի է բերվել, բայց այնպես, որ չխախտվի ժամանակի շունչը, հնարավորինս պահպանվեն պատերի բնօրինակ նկարազարդումները։ Չի փոխվել անգամ մանրահատակը, ու թեև քայլելուց շարժվում ու ձայն է արձակում, բայց դա ոչ թե խանգարում, այլ ընդհակառակը, թույլ է տալիս ճամփորդություն կատարել ժամանակների միջով։ Այս սեղանի վրա Թբիլիսիում հայկական մշակույթի վկայություններն են։ Թիֆլիսահայ մշակութային գործիչների լուսանկարներ, թատերական ազդագրեր, որոնցից ի դեպ շուրջ 1000 օրինակ պահվում է այս թանգարանում։ Սա էլ Փարաջանովի մոռացված նախնիների ստվերները ֆիլմի ազդագիրն է։
ասում են վարպետն իր ձեռքով է ստեղծել։ Բոլոր նյութերն ուսումնասիրելու համար Հայաստանից շուտով մասնագետներ են գալու այս թանգարան։ Հետագայում դրանց հիման վրա կատալոգ է կազմվելու։ Այստեղ ցուցադրված են նաև Թիֆլիսահայ ժամանակակից նկարիչների աշխատանքները։ Նախարար Հասմիկ Պողոսյանի առաջարկով այս թանգարանի հետ համատեղ առաջիկայում Թբիլիսյան ծագում ունեցող հայ նկարիչների մեծ ցուցահանդես է կազմակերպվելու։ Կահա Վրաստանի ազգային պատկերասրահի նոր ցուցադրությունը ներկայացնում է հայ եւ վրաց ժամանակակից արվեստագետների ինստալացիաները։ Վերջին 1 տարվա ընթացքում երկու երկրների նկարիչների միջև կապերը բավական ակտիվացել են։ Թեև Հայաստանի եւ Վրաստանի գեղարվեստի ակադեմիաների միջև դեռ 2011 թվականին է համագործակցության համաձայնագիր ստորագրվել, սակայն մինչև վերջերս այն միայն թղթի վրա էր մնացել։ Այժմ քայլեր են ձեռնարկվում խոսքը գործի վերածելու համար։ Ամիսներ առաջ վրաց երիտասարդ նկարիչներն են ցուցադրություն ունեցել Երևանում։ Վերջերս էլ Վրաստանում իրենց աշխատանքներն էին ներկայացնում նրանց հայ վրձնակիցները։ Ուչինի զվեստնե արմենյացի խոդոժնիկի արմենյացկայ պրեսխաշտին։ Հայկական ցակում ունեցող հայտնի շատ հայ նկարիչներ են ապրել եւ ստեղծագործել Թբիլիսիում։ Իմ ուսուցիչը Բաշբեյուկ Մելիքյանի աշակերտն է եղել։ Հաճախ էր պատմում նրա մասին։ Ես շատ լավ գիտեի Սերգեյ Փարաջանովին, նրա դիմանկարներն եմ ստեղծել։ Երբ առաջին անգամ Երևանում այցելեցի Փարաջանովի տուն-թանգարան, նվիրեցի դրանցից մեկը։ Այդ կտավում Փարաջանովն այն կոստյումով ու բերետով է, որով հետո նրան Երևանում հուղարկավորեցին։ Մշակութային փոխանակման բոլոր այն ծրագրերը, որոնց մասին նախորդ տարի երկու երկրների նախարարները պայմանավորվածություն էին ձեռք բերել, իրագործվել են, ուրախությամբ նշում են ոլորտի պատասխանատուները։ Արդեն նախանշվել են նորերը։ Համագործակցելու առիթներ կունենան ոչ միայն մշակույթի գործիչները, այլև գիտնականները, նրանց համար ևս ծրագրեր են նախանշվել։ Նախորդ թողտարին համագործակցության իմաստով գնահատելով բավական արդյունավետ, հայ եւ վրաց մշակույթի նախարարները պայմանավորվեցին գոնե տարին մեկ անգամ հանդիպել ու ամփոփել կատարված աշխատանքները, երկու երկրների մշակութային հարեւանությունն ավելի ամուր դարձնելու եւ դրան նոր որակ տալու համար։ Եմիցի եք է գալ աղթի դիդը բագի դան սուպսիս սվալզև Ուղացյալատի մարը մարը ամերիս տավզգադ աղթի տավզգադ